Բարի ձեզ հարգելի լրագրողներ, առաջիկա 1 ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, խնդրեմ։ Առաջին հարցը Պարոն վարչապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մի քանի օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել, մեկը ընտրական ցենզի հետ կապված, ովքեր ըստ նախագծի 6 ամսիով բացակայել են երկրից չկարողանան ընտրությանը մասնակցել, մյուսը ընտրակաշառքների հետ կապված, որ չկարողանան քաղաքական գործընթացներին մասնակցեն։ Սա ինչ է նշանակում, ԿՊ-ն իշխանությունները ընտրություններից անմիջապես հետո այսպիսի փոփոխություններ նախաձեռնելով արդյոք կարճ ժամանակում պատրաստվում են նոր ընտրություններ անցկացնել, թե ոչ, եւ պարոն վարչապետ, ԵԱՏՄ-ի խնդիրների հետ կապված դուք քարոզարշավի ժամանակ ասում եք, որ դուք բացառիկ պաշտոնյաներից եք, որ ԵԱՏՄ երկու բարձրագույն մարմիններում ներկայացված եք, ընտրություններից հետո կգնաք, փաստերը կդնեք սեղանին եւ խնդիրները կքննարկեք, կլուծեք, կգաք, բայց երբ է այդ ամեն ինչը տեղի ունենալու։ Եվրասիական տնտեսական միության միջկառավարական հանձնաժողովի նիստ կա նախատեսված, այդ նիստին մասնակցություն կունենամ եւ ինչպես ասել եմ, կզբաղվենք, բայց այսօր ենք զբաղվում եւ Եվրասիական տնտեսական միության ինստիտուտները աշխատում են, այսինքն դա սովորական ընթացիկ process է եւ այդ process-ներին կմասնակցենք։ Առաջին հարցի հետ կապված իհարկե ոչ, մենք չենք պատրաստվում ընտրություններ անցկացնել։ Խնդիրը հետեւյալն է, որ ընտրությունների նախորդող շրջանում թե քաղաքացիական հասարակությունը եւ թե քարոզարշավի ընթացքում մեր քաղաքացիները այդ հարցը անդադ բարձրացրել են եւ ես սկզբունքորեն դեմ եմ եղել, որ մենք ընտրություններից առաջ նման փոփոխություններ անենք, որովհետեւ դա կարող էր հարցեր առաջացնել, բայց նաեւ խոստացել եմ, որ ընտրություններից անմիջապես հետո մենք դա կանենք, այս է պատճառը, որ պարզապես այն ինչ որ խոստացել ենք, արագ իրականացնենք, որպեսզի մարդիկ, այսինքն իրանց մոտ հարց չառաջանա, թե ինչու այդ փոփոխությունները չեն արվում։ Այսինքն առաջարկ կար դեռ փետրվարին, մարտին, ապրիլին, նույնիսկ մայիսին, պահանջներ եւ այլն, բայց ես դեմ եմ եղել ընտրություններից առաջ նման փոփոխություններ անելու եւ խոստացել եմ, որ ընտրություններից անմիջապես հետո այդ փոփոխությունները կարվեն։ Չկապ չունի, բայց քաղաքական արձանագրումը անելը մարդկանց խոստացել ենք, որ կանենք ընտրություններից անմիջապես հետո։ Մարդկանց տված խոստումը կատարելու մասին է խոսքը։ Պարոն Փաշինյան, երեք դուք կրկին անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանին, Սամվել Կարապետյանին եւ Գագիկ Ծառուկյանին ասացիք ջախջախելու եք, մի քանի անգամ այդ բառը կրկնեցիք, ինձ հետաքրքիր է ջախջախել ասելով դուք ինչ նկատի ունեք, ինչպես եք պատկերացնում այդ ճանապարհը, ինչպես է ջախջախումը դրսևորվելու արդյոք մինչեւ ֆիզիկական ոչնչացում, օրինակ անաչառ դիտորդը կարող է նայել, հասկանալ ջախջախում ֆիզիկական ոչնչացում եւ ինչ այս եղել է մարդիկ ում ջախջախել եք ընդդիմադիրներից, կարող եք ասել ում եք ջախջախել, թե դեռևս ջախջախումը առաջիկայում է տեղի ունենալու։ Ընդհանրապես իմ բոլոր արտահայտությունները եւ հայտարարությունները պետք է դիտարկել Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ սահմանադրության շրջանակներում եւ հետեւաբար ձեր հարցի պատասխանը տեղավորվում է այդ շրջանակներում, ում ջախջախել եմ արդեն հիշողությունս թույլ չի տալիս, որովհետեւ այնքան եմ մոռացել իրենց, որ պետք է մի 5 րոպե մտածեմ, որ ասեմ։ Այդ աստիճանի է պետք ջախջախել։ Արթուր Օսիպյանն ով է, քաղաքական հակառակորդ է։ Նկատի ունեմ քաղաքական իմաստով, այսինքն զրոյացնել նրանց քաղաքական ազդեցությունը, ապօրինի քաղաքական ազդեցությունը զրոյացնելու մասին է, որովհետև ընտրակաշառքներ բաժանելով Հայաստանում պետք է բացառվի քաղաքական ազդեցությունը փողի գործադրմամբ։ Էլ չեմ ասում, նախկինում ասել եմ, ըստ էության ինչ որ ասել եմ նախընտրական քարոզարշավի ընթացքում իմ ունեցած ելույթներում, ամեն ինչ ասել եմ։ Հիմա դրա չկրկնեմ, բառացիորեն ամեն ինչ ասել եմ։ Նույնիսկ կան թեմաներ, որոնց տասնյակ անգամներ եմ անդրադարձել, այդ ամեն ինչը տեղի է ունեցել ուղիղ եթերում։ Ինչ որ ասել եմ նախընտրական քարոզարշավի ընթացքում, այդ նկատի ունեմ։ Հաջորդ հարցը Արմեն։ Չէ, չեմ փոխել։ Կապարակնքված է, բայց փոխած չէ։ Պարոն Փաշինյան, երեք ազգային ժողովի ամբիոնից դուք այսպես շատ
ոնց ասեմ, ջղայնացած հայտարարություններ եք անում, ասում եք ընտրակաշարք տվողներին, վերցնողներին բանտերն եք լցնելու, հետո ասեցիք 70%-ը ընտրակաշարք է վերցել ժողովրդի, այդ 500,000-ից 70%-ը, հիմա ուզում եմ հասկանամ գնալու եք 70% ըստ ձեր պատկերացումների ընտրակաշարք վերցածներին բանտերը լցնելով, այսինքն 70 ըստ ձեզանից դժգոհ ժողովուրդ չկա եւ միայն ընտրակաշարքով են ձեր դեմ քվեարկել, դուք էլ պատրաստում եք այդ 500,000-ի 70%-ին ու իրենց քաղաքական առաջնորդներին բանտերը լցնեք եւ պարոն Փաշինյան ադրբեջանական մամուլում լուրեր են տարածվում, որ վերադարձ արևմտյան Ադրբեջան ֆորումներ են տեղի ունենում պետական համալսարանում եւ այլ տեղեր, այս մասին ինչ կասեք։ Next ես առաջի հարցի հետ կապված ընտրակաշարքով գործեր են քրեական գործեր են նախատեսված, հարուցված եւ ես էլի ինձ համար շատ վրդովեցուցիչ փաստ է, որ օրինակ 21 թվականից հետո ընտրակաշարքով հարուցված գործերով մեղադրյալներից ոչ մեկը այս պայդրությամբ բանտում չի, իսկ բանտել չեն էլ նստել։ Ես ասում եմ, որ բոլորը պետքա մինչև հաջորդ ընտրությունների արդյունքների ամփոփման օրը անցկացնեն բանտում, հակառակ դեպքում նշանակում է մեր դատաիրավական համակարգը կանաչ լույս է տալիս ընտրակաշարք բաժանողներին։ Չի կարա այդպիսի բան լինել, եւ մենք նախորդող շրջանին էլ պետք է անդրադառնանք, ինչի է տենց եղել։ Պետք է ի վերջո մենք չենք էլ հետաքրքրվել միջև այս պահը այդ թեմայով, բայց հիմա դա արդեն քաղաքական հարց է։ Պետք է հասկանանք ով, ում, ինչի համար, ինչա գործը կարճել, ինչ հիմնավորումներով են այդ գործերը կարճվել, ինչի ազատազրկման չեն դատապարտվել։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, ի վերջո նաև բաներ են եղել, չէ, սոցիոլոգիական հարցումներ են եղել բավականին վստահելի եւ պետք է այդ ընտրակաշարքի համակարգը էքստրապոլացնել եւ այդտեղից է իմ եզրակացությունը նրանք ովքեր իսկ որևէ մեկին բանտ նստացնելու համար պետք է ապացուցվի մեղքը ոնց կարող ենք մենք ենթադրաբար տեսական ընտրակաշարք տվածին կամ տեսական ընտրակաշարք վերցնողին ենթարկել պատասխանատվության ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին երեք ես անդրադարձել եմ նաև այդ թեմային ես ասում եմ քանի դեռ ազգային ժողովում ընդդիմությունը դրոշները դրած պահում է այդ բերելու այդպիսի արձագանքները եւ դա կապ չունի իրական կյանքի հետ եւ ամեն ինչը պետք է նայել այս տրամաբանությամբ բերեք ամբյոնից ես շատ հստակ ասել եմ մի բան որն էր հիմնական հարցը չէ իհարկե դժգոհ են իհարկե դժգոհ են բայց ասում եմ որ 70%-ը քվեարկել է ընտրակաշարքով կարող է դժգոհը քվեարկել է նաև ընտրակաշարքով ինչ հա ինչ կարծիք ավելի լավ չհասկացա հաջորդ հարցը նրանց մի մասը ես ասացի ուշադիր չէ Պարոն Փաշինյան այո 70% 70%-ը նրանք չեն որ համ դժգոհ են համ ընտրակաշարքին վերցնում 70%-ը նրանք են ովքեր ընտրակաշարքով գիտեք ինչ ընտրակաշարքը չի հանցակազմը չի դնում այդ բանը բացատրությունը գոհես թե դժգոհ ես ընտրակաշարքով ես քվեարկե ընտրակաշարքով ուզում ես գոհ եղի ուզում ես դժգոհ եղի ուզում ես երջանիկ եղի ուզում ես դժբախտ եղի ընտրակաշարքով քվեարկող ընտրակաշարքով քվեարկողը գոհա թե դժգոհա եկեք դիալոգի չենք վերածում հարգելի լրագրողներ սա միտինգ է եթե հարցազրույցի ցանկությունը գրավորվի ես այդ հարցին էլ երեք արձագանքեցի այդում ձայներն որ ասում են իշխանությունը ձայներ է կեղծել, այդում ձայներն են կեղծել, ասում եմ, այդ մարդիկ թող հրապարակային ասեն, կեղծել ենք մեր ձայները։ Մի հոգի հացադուլ էր անում, են էլ երեք դադարեցրեց։ Շատ լավ։ Պարոն Փաշինյան, ինչպես դուք եք սիրում ասել, ըստ օդում կախված լուրերի համաձայն դուք բավականաչափ զայրացել եք, այնքան եք զայրացել, երբ համացանցում տեսել եք ազգային անվտանգության ծառայության աշխատակցի գլխավերևի տեսախցիկի արձանագրությունը, երբ Ռոբերտ Քոչարյանը փորձում է երկրից գնալ, այնքան եք զայրացել դա տեսնելով եւ լինելով պետականամետ մարդ
ծառայական քննության անհրաժեշտություն եք տեսել, որպեսզի հասկանալի լինի, թե ինչպես է Անդրանիկ Սիմոնյանը թույլ տվել, որ այդ տեսանյութը հայտնվի համացանցում։ Ընտրություններից առաջ դատախազությունը հայտարարեց, որ Հայաստան Դաշինքի падգամավոր Աղվան Վարդանյանի գույքը ապօրինի է եւ մինչ օրս որևէ գործընթաց չենք տեսնում։ Ինչու է հապաղում դատախազությունը։ Միգուցե Աղվան Վարդանյանը մանկատներ եւ ծերանոցներ է թալանել, որ հարստացել է լինելով սոցիալնախարար։ Եվ ինչով է պայմանավորված, որ դուք, օրինակ Աղվան Վարդանյանի նման ներողություն падգամավորը, որը 2018 թվականին միակն էր, որ ձեր օգտին չքվեարկեց, դուք իր նկատմամբ որոշակի ձեր իշխանությունը որոշակի այսպես կարծես թե վերապահումով է մոտենում, բայց շարքային քաղաքացին, որը դժգոհել է ձեզնից եւ այդ դժգոհությունից ելնելով չի ընտրել ձեզ, անվանում եք կաշառակեր եւ պատրաստվում եք նրան բանտ նետել։ Շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, բան չհասկացա ձեր հարցերից։ Կարծում եմ չեք կարող ինձ օգնել, որովհետեւ եթե օգնեիք, հարց կտայիք, որին պատասխանի։ Դե ինչ կապ ունի դատախազությունը, ինչ հայտարարեց, ինչ կապ ունի իմ շատ լավ հայտարարելա, գնացեք դատախազությանը հարցրեք, ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Ես ասում եմ, ցանկացած մեկ իմ հանձնարարությունը չի վերաբերվում անձի։ Իմ հանձնարարությունը վերաբերվում է բոլորին, ովքեր ունեն ապօրինի գույք, պետքա վերադարձվի։ Հատիկ ու հատուկ, միջև վերջին բոթասը պետքա վերադարձվի։ Էսա, դա ընդ որում դա հանձնարարություն չի, դա ժողովրդի արտահայտած կամքն է։ Հիմի Աղվան Վարդանյանը, M1-ը, ինձ համար ինչ տարբերություն։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, այդ հարցն էլ ճիշտն ասած չհասկացա։ Եթե հարցն էր ծառայական քննություն նշանակել եմ թե չէ, ոչ, չեմ նշանակել։ Եթե հարցն էր զայրացել եմ թե ոչ, ինչի մասին պետքա ծառայական քննություն նշանակել։ Ինչի պետք է զայրացնի, բայց ինձ զայրացնում եք, չհասկացա, այդ որ ձեր լրատվամիջոցներում հայտնվում է, այդ կարա, որ ուրիշ լրատվամիջոցում է։ Ոչ, այդ ձեր լրատվամիջոցներում հայտնվածի հետ կապված կարծեմ ոչ միայն ծառայական քննություն, այլև քրեական գործ կա։ Հացա աշխատակիցը կարա որոշի ցանկացած բան արտահոսի կամ չարտահոսի, ինչ խնդրեմ կա դե։ Այսինքն իր տիրապետած ինֆորմացիանը կուզի արտահոսի, կուզի չի արտահոսի։ Ինչ խնդիր կա դե։ Այն իրավասու անձինք, ովքեր ունեն իրավասություն դա այդ որոշումները կայացնելու, կարան կայացնեն։ Երբ որ այդ որոշումը կայացնեն մարդիկ, որոնք դրանք իրավասությունը չունեն եւ հասանելիություն չունեն, դա արդեն օրենքի խախտում է։ Նույնիսկ ես ընդհանրապես չեմ տեսել դուք ինչի մասին եք խոսում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Անարին Պարոն վարչապետ, Արմեն Գրիգորյանի եւ Հաջիևի հանդիպման հետ կապված, եթե մանրամասներ կարելի է ասեք ինչի մասին էր այդ հանդիպումը, ինչ որ կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերվել են թե ոչ, ու նաեւ 21 թվականի ընտրությունների հետ կապված բարբերաբար ասում եք, որ ընտրակաշառքի գործով ոչ մեկը չի նստել, հետաքրքիր է դա համարում եք կամ համարելու եք հետևանքի արժանի արարք ու եթե այո, ինչ հետևանք կլինի։ Ես համարում եմ, որ որ այս ընտրություններում ընտրակաշառք այդպիսի լայն ցանցագործել, այդ թվում դրա հետևանքն է, որ ժամանակին այդ անողները չեն պատժվել։ Միանշանակ եւ աներկա եւ սրան պետքա տրվի գնահատական։ Առնվազն քաղաքական գնահատական ես կտամ, իրավական գնահատականների մասին իրավաբանները իրենք կգնահատեն եւ իրավական համակարգը ինքը պետք է գնահատի, բայց ակնհայտ է, որտեղ մենք ունենք դատաիրավական համակարգի ճգնաժամ եւ այդ ճգնաժամը պետք է որևէ ձևով լուծվի։ Չի բացառվում, նաեւ գնանք հասնենք անհատական մակարդակի պատասխանատվությամբ, հասկանանք ով ինչ որոշում է կայացրել եւ ինչու։ Եվ ինչ վերաբերվում է Գրիգորյանի եւ Հաջիևի հանդիպմանը, դե ազգային ժողովում երեք այդքան մանրամասն խոսել եմ, կարծում եմ նոր բան չկա ասելու։ Շատ կարևորում եմ հանդիպումը, շատ կարևորում եմ նաեւ որ հանդիպում տեղի ունեցել Հայաստանում, այսինքն մեր տարածաշրջանում եւ ոչ թե տարածաշրջանից դուրս, ինչը նշանակում է խաղաղության գործընթացի ուղղությամբ մենք գնում ենք առաջ։ Եվ կառավարում ենք բոլոր այն ռիսկերը, որոնք կարող են առաջանալ, մասնավորապես այն ռիսկերը, ինչի մասին երեք ազգային ժողովի ամբիոնից խոսեցի։
Ես հիմա չեմ կարող այդպիսի հայտարարություններ անել, ես հիմա թեման նոր սկսել եմ ուսումնասիրեմ եւ հետեւություններ կանեմ։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշեք Հաջիևի եւ Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման նախաձեռնությունը Հայաստանին է եղել թե Բաքվին։ Դուք երեք ասացիք, որ այդ հանդիպման ընթացքում այդ հանդիպումը նաև միտված է եղել կառավարելու պատերազմի հնարավոր ռիսկերը։ Ինչու էին առաջացել պատերազմի ռիսկեր, որը կառավարելու անհրաժեշտություն էր նաև այդ հանդիպումը, անհրաժեշտության համար էր այդ հանդիպումը։ Ձեր հայտարարություններից երեկվա ազգային ժողովի ստեյության հասկացվեց, որ այդ հանդիպման օրակարգը եղել է Հայաստանի նաև Հայաստանի ներքաղաքական իրավիճակը, ընտրությունները եւ ընտրությունների արդյունքները, նաև եթե ճիշտ ենք հասկացել, ասեք, եթե ոչ ուղղեք, որ այդ հանդիպման ընթացքում Հայաստանի դիրքորոշումը եղել է այն, որ այն կես միլիոնից ավելի քաղաքացին, որ ձայն է տվել ընդդիմությանը, իր ընտրությունը կատարել է ընտրակաշառքով եւ դա ամենևին ձեր ասած այդ Ղարաբաղյան շարժումը շարունակելու շրջանակում չի եղել, արդյոք նման բացատրություն է ներկայացվել Բաքվի կողմին, եթե այո, դուք ինչպես եք վերաբերվում դրան, այսինքն նորմալ է, երբ Հայաստանը իր ներքաղաքական կյանքը քննարկում է Բաքվի հետ, սա արդյոք նվաստացուցիչ չեք համարում պետականության տեսանկյունից։ Նախ ես եմ Արմեն Գրիգորյանին հանձնարարել, որպեսզի Ադրբեջանի իր գործընկերոջ հետ քննարկի կա արդյոք հետաքրքրություն, այսինքն շոշափման հանդիպման անհրաժեշտություն կա, թե ոչ։ Երկրորդը մենք եւ Ադրբեջանի փորձագիտական եւ Հայաստանի փորձագիտական շրջանակներում մենք տեսնում էինք որոշակի միտումներ, որոնք կարող են սրել իրավիճակը եւ մենք ինչպես եւ պարտավոր ենք զբաղված ենք իրադրության կառավարման։ Մենք ոչ մեկին ոչ մի բացատրություն չենք տվել, մյուս կողմից դիվանագիտական հիմնական աշխատանքը աշխարհի բոլոր երկրների հետ հենց հիմնականում դրա մասին է, կողմերը իրենց դիրքորոշումները իրար համար պարզաբանում են եւ մտահոգությունները իրար համար պարզաբանում են։ Այսինքն որ ցանկացած X2 երկրի ներկայացուցիչ, որ հանդիպում են, ինչ են անում։ Իրար առաջ հարցեր են բարձրացնում, դիրքորոշումները պարզաբանում են, որպեսզի այդ դիրքորոշումները երրորդ կողմերի կամ մամուլի կամ այլ միջոցների միջոցով չստացվեն։ Այսինքն դա այն ինչ որ դուք անվանում եք նվաստացուցիչ, ոչ մի բանի բացատրություն չի տալիս, բայց բոլոր առանց բացառության բոլոր բանակցությունները աշխարհի բոլոր երկրների բանակցությունները բոլոր երկրների հետ հենց դրա մասին են։ Միմյանց դիրքորոշումները, ռազմավարությունները, պլանները եւ միմյանց մտահոգող հարցերը բարձրացվում են։ Ինչու՞ միայն այդ հարցերը, այդ թվում անազատության մեջ գտնվող անձանց հետ կապված հարցեր են բարձրացվել, այդ թվում սահմանային իրադրության կառավարման հետ կապված հարցեր են բարձրացվել, տասնյակ հարցեր։ Այսինքն այն ինչ որ մենք բոլոր հարևանների հետ քննարկում ենք առանց բացառության։ Այսինքն տարբեր հարևանների հետ տարբեր ֆորմատներ կան քննարկելու։ Հիմա ընտրությունների գիշերը ես հեռախոսազրույց եմ ունեցել Վրաստանի վարչապետի հետ եւ քննարկել ենք ամենատարբեր հարցեր, տնտեսական, քաղաքական եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն այդ է դիվանագիտությունը, որ դու հաղորդակցվում ես մարդկանց հետ։ Դիվանագիտության բացակայությունը հաղորդակցության բացակայություն։ Մենք մեր ներքաղաքական կյանքը որևէ մեկի հետ չենք ունեցել, բայց մյուս կողմից մենք ամբողջ աշխարհում ենք այդ թվում ընտրությունների քաղաքական հետևությունները եւ ընտրություններին հետևող ռազմավարությունները բոլոր մեր միջազգային գործընկերները առանց բացառության կիսում։ Եվ դա նորմալ պրակտիկա է, շատ նորմալ պրակտիկա է։ Այսինքն, մենք որ դուք ասում եք դա նվաստացուցիչ չի, դա ես հիմա որ թարգմանում եմ, կարող հնչի այսպես, իսկ պետությունը լինելու նվաստացուցիչ է, թե չէ։ Որովհետեւ բոլոր պետությունները զբաղվում են առանց բացառության բոլոր պետությունները զբաղվում են հաղորդակցությամբ իրենց հարևանների եւ միջազգային գործընկերների հետ։ Այդ որ այդ թեմաները քննարկում են աշխարհի մյուս հատվածների հետ եւ միշտ քննարկում են, դա նվաստացուցիչ չի։ Երբ որ Ադրբեջանը մեզ է դեպի պատերազմը որ կարող է լինել եւ
որ կարող են լարել, հասկանում կարող են որովհետև երբ կարող Ադրբեջանցի մենք ենք թեմաներին մենք չենք նրանք ովքեր դերել են եւ նպատակով են տարածաշրջանային իրավիճակը նորեն որովհետև նրանք մարիոնետ են նրանք ձեռքերում ուզում տարածաշրջանային իրավիճակը եւ աշխատեն որ չդարվի եւ մենք աշխատել ենք որ չդարվի եւ չի դարվել տարածաշրջանային Հաջորդ հարցը ինչպես նախորդ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Financial Times-ը երեկ հայտնել է, որ Եվրամիությունը արտակարգ օգնություն է պատրաստում Հայաստանի համար Ռուսաստանի Դաշնության ներմուծման սահմանափակումները փոխհատուցելու համար։ Որ ժամկետների մասին է խոսքը եւ ինչ ապրանքների է վերաբերում։ մեր Ռուսաստանի շուկան մնացել սա մեզ լավ հնարավորություն է որ դիվերսիֆիկացիա կառավարություն երբ շնորհակալ եվրոպական միության ներգործողներին այդքան արագ արտադրական այդ ֆինանսական աջակցության եւ այլ գործիքներ, որոնք մեր գործով մեր ուժերային հնարավորությունները ունենալու ավելի հասցեական եւ ավելի ծավալային Ես բառացիորեն այսօր մասին, որովհետև ամեն օր աշխատանք է տեղի ունենում եւ ամեն օր իրադարձություններ են տեղի ունենում։ Այսօր եթե հետեւել եք կառավարության նիստին, էկոնոմիկայի նախարարը նշեց արդեն այն նոր ուղղությունները, որոնցով մենք արտահանումներ իրականացնում ենք, արդեն երկրների թիվը տասնյակից անցնում է։ Ընդ որում նրանց մեծ մասը նախկինում 0 արտահանում ենք ունեցել։ 0 արտահանում պատկերացնում եք, հիմա մենք արդեն ունենք խմբականակներ եւ ոչ միայն ունենք խմբականակներ, մենք արդեն ունենք պայմանագրեր մեծ եւ երկարաժամկետ խմբականակների համար։ Ես ամենևին չէի չափազանցնում, երբ որ կառավարության նախորդ նիստում ասում էի, որ մեր մեծ ծավալը լինելու է պայմանագրերը, մեր մեծ խնդիրը լինելու է պայմանագրերը ապահովելը, որպեսզի ապրանքները մենք կարողանանք պայմանագրերին համապատասխան մատակարարել։ Որովհետև այն շուկաները, որոնք բացվել են հիմա, իրենց ակնկալիքը եւ պահանջարկը շատ ավելի մեծ է, քան մենք նախորդ շրջանում կարողացել ենք ընդհանրապես մատակարարումներ անել։ Եվ մենք պետք է մեր տնտեսվարողներին աջակցենք, որպեսզի նրանք իրենց արտադրանքի ծավալները մեծացնեն, որպեսզի երկարաժամկետ կարողանան ոչ միայն կարճաժամկետ խնդիր լուծել, այլ երկարաժամկետում իրենց ներկայությունը ապահովել այդ շուկաներում։ Ինչը։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, որովհետև այդ հիմա ուրեմն ես ձեզ ուզում եմ ասել հետևյալը, որ բոլոր չկա այդպիսի տնտեսվարող, որը ասենք ենթադրենք ոչ մի հատիկ ծիրան նախորդողոց շրջանում չի փչանում, չկա այդպիսի բան։ Վարդելա փչանում, ծիրանելա փչանում, դեղցելա փչանում, դա արտադրական process-ի անբաժանելի մաս է։ Հիմա ուրիշ բան, որտեղ տեսնում ենք մի հատ փչացած ծիրան, դա դառնում է top news։ Այդ ծիրանը տոննաներով նախկինում էլ է փչացել։ Ոչ մեկ ուշադրություն չի դարձրել դրա վրա, որովհետև բոլորը հասկացել են, կներեք 1000 ներողություն, ձեր տանը ծիրան չի փչանում, մեր տանը ծիրան չի։ Դե հենց պրոպորցիոնալ պետքա գնալ 2 կիլոգրամ, 20 կիլոգրամ, 200 կիլոգրամ։ Ես նկատի ունեմ այդ ցիկլերի մեջ միշտ էլ այդ process կա, երբեք թափոն արտադրանք գոյություն չունի եւ տնտեսագետների ով որ մտածի անթափոն արտադրության բանաձևը կստանա բոլոր նոբելյան մրցանակների նոբելյան մրցանակ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Շնորհակալություն, ինձ հուշում է, որ պետք է պոզիտիվ հարց տամ, ուրեմն պոզիտիվից սկսենք։ Փաստորեն մենք կարող ենք դիմել ԱԱԾ-ին, որպես լրատվամիջոց եւ ստանալ արտահոսք ցանկացած պարագայում, թե դրա համար պետք է լինել թունդ իշխանական լրատվամիջոց ցանկալի, օրինակ ձեր հետ փոխկապակցված լրատվամիջոց, որ իրենք պետական գաղտնիք հանդիսացող կամ չգիտեմ, տեսանյութեր տան։ Սա կարճ, մի հատ էլ կարճ հարց։ Վերջը պարզեցիք
դեմոկրատիայի բաստիոն Հայաստանում Արմատ մեդիան ինչու փակվեց, լրատվամիջոցը փակվել, կապարականքվել է, հիմա դրսում են մի կերպ աշխատում դրսից։ Եվ ընտրությունների հետ կապված մի հարց էլ ունեմ։ Փաստորեն ստեղծվել է մի ունիկալ իրավիճակ եւ համ իշխանությունն է դժգոհ ընտրությունների արդյունքներից, համ ընդդիմությունը։ Իշխանությունը ընդդիմությանը մեղադրում է ընտրակաշառքով 500 քանի հազար ձայն կորզելու մեջ եւ ասում է, որ լեգիտիմ չեն այս ընտրությունները, ընդդիմությունն էլ իշխանությանը մեղադրում է ընտրությունների արդյունքները կեղծելու, քվեներ գողանալու, ԲՀԿ-ի մանդատները գողանալու մեջ, ու այնպեսի մեղքերի մեջ է մեղադրում, որ երևի Սերժ Սարգսյանն ու Մուկուչյանը նայում զարմանում են, թե ոնց sense կարելի էր, թե ինչեր է անում Վահագն Հովակիմյանը։ Հիմա եթե լեգիտիմ չի ընտրությունները երկուսն էլ դժգոհ եք, հատկապես դուք էլ 2/3 չեք ձևավորել ազգային ժողովում եւ Ալիևի պահանջած համանդրություն չեք կարողանալու անցկացնել։ Գնացեք նոր ընտրությունների, գնում եք որ լեգիտիմացնեք, դուք էլ ընդդիմությունն էլ ոնց որ ընդդիմությունն էլ ազում գնա ձեր հետ միասին լեգիտիմացնի։ Ու մի բան էլ, դուք 8 տարի անց ընտրություններից հետո ինչու որոշեցիք նորից ինչու որոշեցիք կալանավորել Գագիկ Բեգլարյանին եւ Գագիկ Խաչատրյանին։ Այդ խեղճ մարդիկ ինչ էին արել, որ 8 տարի անց որոշեցին այս շոուի մաս կազմել։ Ինչու եմ հատուկ իրենց անունը տալիս, որովհետեւ օրինակ երբ որ դուք ասում եք Գագիկ Ծառուկյանի մասով թե ինչ որ մեկը մտածում է, որ այդ դատավորը ձրի է Ծառուկյանին արդարացել ընտրակաշառքի գործով, ես էլ ուզում եմ հարցնել Գագիկ Խաչատրյանը, այն համեստ աշխատավարձով մի կերպ յոլա գնացող միլիարդատերը, այդ մարդը 2018-ից հետո լուրջ շինարարություններ անում, բիզնեսները ծաղկում են, բարգավաճում են, ծլում են ձեր իշխանության օրոք, շինթույլտվություններ է ստանում մի քանի հարկ ավել ձեր քպական քաղաքապետների կողմից։ Հիմա հարց եմ տալիս ձեր կարծիքով Գագիկ Խաչատրյանն ու իր որդիները ձերի են քպական քաղաքապետներից շինթույլտվություններ ստացել մի քանի հարկ ավել, ձեր էկոնոմիկայի նախարարն էլ գնում էր այնտեղ լենտեր կտրում եւ շնորհավորում իրենց նոր բիզնեսները։ Հայաստանում շինթույլտվություններ ստանում են հազարավոր շինարարներ, հազարավոր։ Իսկ ընտրակաշառքի գործերով արդարացվում են քչերը։ Ձրի չեն ստանում, ինչի են ձրի ստանում, դրա համար գնացեք տեսեք Երևանի քաղաքապետարանը ինչ турքեր է սահմանել շինթույլտվություն ստանալու համար։ Ահա որ մեծ турքեր, ահա որ մեծ турքեր։ Ես բացառում եմ, որ մեր քաղաքական թիմում լինի մարդ, որը կաշառք կվերցնի։ Ես դա բացառում եմ ուղղակի։ Ինչ վերաբերվում է մյուս հարցերին, այդ ԱԱԾ-ն այդ թվում գիտեք այն մարդը, որ տիրապետում է ինֆորմացիայի նաև ունի որոշակի լծակներ այդ ինֆորմացիան օգտագործելու եւ ինքն է որոշում։ ԱԱԾ-ն ուրիշ գաղտնիք էլ է հրապարակել է օրինակ Անդրանիկ Թևանյանի բաները, գործողությունները։ Ինքը որոշում է, երբ հրապարակի, երբ չհրապարակի, ինչ խնդրեմ կա։ Ի վերջո, ինչ։ Հա, ինչ կապ ունի, այն էլ էր քրեական գործ։ Այն էլ էր քրեական գործ եւ այդ թվում պետական անվտանգության հետ կապված իրադրություններ։ Կարա որոշում կացնի, հետո վայ որոշե, որ այսինքն պետությունը չի կարա իր որոշումներ կայացնի եւ ինչ որ գործողություններ անի, ի՞նչն է խնդիրը։ Կամ նշանակում է, որ ով պետությունը ինչ հնարավորություն ունի, ցանկացած մեկը պետք է այդ հնարավորությունն ունենա, այդ որտեղից է այդ տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր կամքը արտահայտելու հնարավորություն է ունեցել։ Մենք ընտրությունների արդյունքներից չենք դժգոհ։ Մենք դժգոհ ենք, որ մեր պետությունը դեռ այնքան չի հասունացել, որ հնարավորություն է տալիս այդքան ընտրակաշառքներ բաժանելու։ Ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքներին, ընտրությունների արդյունքները մասնավորապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության արձանագրած արդյունքները անխոցելիորեն լեգիտիմ են, անխոցելիորեն եւ ընտրությունների արդյունքներն էլ առնվազն այս մասով արտահայտում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտությունը։ Ընդդիմադիրների մասով տասնյակ ընտրակաշառքներ բաժանելու տասնյակ քրեական գործեր եւ ձայնագրություններ կան հրապարակված եւ դրանք ինչ գիտեք ասելը ուրիշ բան է, ապացուցելը ուրիշ բան է։ Չէ, ուրեմն ես ընդդիմադիր ժամանակում էլ ինչ ասել եմ, ապացուցել եմ։ Արմատ մեծան չեմ հասցրել, չեմ հասցրել։ Եվ դա իմ գործը չի, իրավապահների թեման է, իրանք։ Հարգելի վայր, շնորհակալություն։
շնորհակալություն ձեր հարցի համար։ Հաջորդ հարցի իրավունքը հանրային ռադիո։ Որ փակվել է, ինչ գործ ունի լրատվամիջոցը։ Չէ, բայց որ փակվել է, լսեք, փակված լրատվամիջոցը ինչ գործ ունի երկրի վարչապետին հարց տալ։ Ֆիզիկապես ձեր նշած լրատվամիջոցը ամենապարտաճանաչ մասնակիցն է, որ փակվել է, ինչ անում։ Լրատվամիջոցը գործում է, կարող է դռների հետևում ուրիշ բան կա, իրավապահները պետքա պարզեն։ Ձեր խնդիրը դուռն է, թե լրատվամիջոցը։ Դե այդ տեսակ մի րոպե, տեսակ որ խնդիրը ոչ թե լրատվամիջոցը է, տարածքի մասին է։ Տարածքը ըստ այդմ ենթադրում եմ անցնում է քրեական գործով։ Շատ լավ։ Լրատվամիջոցը երկրի այդ որտեղ է փակված լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց տալիս։ Այդ անտրամաբանական բան եք ասում։ Եվ այսպես հաջորդածը հանրային ռադիոյի Հասնենա, որ լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց է տալիս եւ ընդ որում ոչ մի անգամ հետն էլ հակաճառում է, ոչ միայն հարց է տալիս, այլ ընթացքում էլ բան անում, ընթացքում էլ զուգահեռ խոսում է։ Փակված լրատվամիջոցը, ահա որ բռնաճնշումների ենթարկված, ճնշված, խոսքի ազատությունից զրկված, բռնադատված, հետապնդումների ենթարկված, գնդակահարված եւ գլխատված լրատվամիջոց Շատ լավ, կներեք, հումոր է անում, սև հումոր, չէ, պետք չի, ձեզ շնորհակալություն, որ մեր բրիֆինգներին մասնակցում եք, շնորհակալություն, բարձր ենք գնահատում շատ։ Հարգելի գործընկերներ, թույլ կտաք հանրային ռադիոյի հարցը։ Պարոն վարչապետ, Ռուսաստանի Դաշնություն հայկական ապրանքատեսակների արտահանման սահմանափակումների ֆոնին արդյոք քննարկվել է դեպի Թուրքիա արտահանումների ավելացման հարց, թե ոչ, դիտարկվել է նման տարբերակ, եւ երկրորդը հերթական անգամ մարդասիրական օգնության նպատակով Մարգարայի անցակետը բացվել է 10 օրով, հնարավոր է արդյոք այսպես սահուն անցումով այդ անցակետը էլ չփակվի, մնա բաց։ Դե երկրորդ հարցին չեմ կարող պատասխանեմ, դե քանի չի հայտարարվել բացման մասին, ուրեմն հնարավոր չի։ Այսինքն երբ որ հայտարարվի, որ բացվել է, ուրեմն բացվել է։ Ինչ վերաբերում է արտահանման հնարավորություններին, բոլոր ուղղություններով էլ քննարկվում են հնարավորություններ։ Եթե չեմ սխալվում, մեր գործարար պատվիրակություններ մեկնել Կարս եւ Կարսում Թուրքիայի գործարարների հետ քննարկումներ էին ունեցել, դրա մասին հաղորդագրություն եղել էր, չէ՞ ոնց որ։ Այսինքն ենթադրում եմ, որ պիտի քննարկած լինեն փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Արմեն Ռես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Սամվել Կարապետյանը հայտարարել է ընդդիմության համախմբման մտադրության մասին։ Արդյոք սա դիտարկում եք որպես հետընտրական զարգացում, չնայած ընթացքում շատ է խոսվել, որ ձեր քաղաքական ուժի կողմից, որ հետընտրական զարգացումներ չի կանխատեսում եւ այլն, արդյոք սա կարող է դրա նախերգանք դիտարկվել եւ ինչպիսի զարգացումներ կարելի է հետընտրական կանխատեսել։ Երկրորդ հարցը վերաբերում է թրիփ նախագծին, որ փուլում է ներկայումս այն գտնվում, արդյոք արդեն հայտնի է նախնական ներդրումների համար անհրաժեշտ կապիտալ կա, թե ոչ, եւ այդ ներդրումները ինչ մասնաբաժիններով է նախատեսվում։ Ձեր նշած համախմբումը նոր չի տեղի ունեցել, այդ համախմբում վաղուց է տեղի ունեցել, ուղղակի չէին հայտարարում, որ ժողովրդի տրամադրությունը չընկնի։ Այսինքն այդ ուժերը համախմբվելու ինչը, այդ ուժերը նույն ուժն են, նույն կետից կառավարվող, նույն սկզբունքների հիման վրա գործող, այսինքն դա այդ ինչ նորություն է, ակնհայտ փաստ է դա։ Ինչ վերաբերվում է թրիփին, վերջերս, եթե չեմ սխալվում, նաև Միացյալ Նահանգներում որոշում կայացեց, ինչ եմ ասում, որովհետև քարոզության արձակուրդում լինելու բերումով ինչ որ բաներ գուցե բաց եմ թողել կամ այդքան էլ դիպուկ չեմ հասկացել, բայց Միացյալ Նահանգները արդեն ֆինանսավորման վերաբերյալ առնվազն նախնական որոշում են կայացրել եւ ֆոնդ են ստեղծել, որով պետքա ֆինանսավորեն թրիփ նախագիծը այդ թվում եւ տարածաշրջանային մյուս նախագծերը, ընդ որում մեծ ֆոնդ էր հատկացված, հիմա թիվը չասեմ չսխալվելու համար, բայց մեծ ֆոնդի հատկացումը արդեն արվել
Իսկ մնացած մասով էլ Հայաստանի Հանրապետությունը ինչ պարտավորություններ ունի, բնականաբար կկատարի։ Հիմա արագ, այսինքն թուղթը ստորագրվեց, հիմա վավերացման փուլն է, բայց ֆորմալություններին մենք պետքա չսպասենք, մենք պետքա հնարավորինս արագ գնանք առաջ, եւ դա է եւ մեր եւ Միացյալ Նահանգների տրամադրությունն ու տրամադրվածությունը։ Շնորհակալություն, Նյուզեն։ Պարոն Փաշինյան, ես ուզում եմ նախ հստակեցում անենք ԱԱԾ-ի հետ կապված, որովհետև շատ անհասկանալի է իրավիճակը։ Տեսեք, դուք ասում եք ԱԱԾ-ն ինքնուրույն կարող է ինչ-որ տեղեկություն, ինչ-որ տեսանյութ տարածել։ ԱԱԾ-ն եթե ինչ-որ տեղեկություն կամ տեսանյութ է տարածում, սովորաբար եւ պաշտոնական էջով է տարածում եւ մենք որպես լրատվամիջոց հասկանում ենք, որ դա պաշտոնական տեղեկատվություն է։ Չենք ընկնում համացանցից եւ պեղում ենք ինչ-որ տեսանյութ կամ գտնում ենք իշխանական լրատվամիջոցներ եւ հասկանում ենք, որ այդպիսի տեսանյութ է տարածված։ Այս մասով եւ օրինակ ԱԱԾ-ն կարող է ինքնուրույն առանց ձեր հրահանգի, ձեր ելք ու մուտքի ժամանակ նկարահանել ու տարածել։ Այդ եւ ընդ որում տարածել համացանցով։ Այս նկատառումը խնդրում եմ անդրադարձեք եւ ես ուզում եմ անդրադառնալ երեկվա ազգային ժողովի ձեր պատասխաններին հարցերի։ Բուն էությանն եմ ուզում անդրադառնալ, դուք բավականին վրդովված եք, հունից դուրս եկած եք։ Հիմա ուզում եմ հասկանալ, պարոն Փաշինյան, ո՞րն է պատճառը։ Այսինքն հնարավոր է ձեզ անհանգստացնում է, որ ընդդիմությունն ասում է դուք լեգիտիմ չեք։ Հնարավոր է դուք ներսում աղմուկ եք փորձում ստեղծել, որ դրսից եկած սպառնալիքները չեզոքանան կամ չերևան այդ ամեն ինչի ֆոնին։ Ո՞րն է ի վերջո ձեր այդքան մեծ վրդովմունքի պատճառը, վերջո դուք հաղթել եք, ինչից եք վրդովել։ Եվ երկրորդ հարցը նա հստակեցում էլ կարող եք երկրորդ հարցը, տեսեք, դուք մշտապես հայտարարում եք, որ յուրաքանչյուր քաղաքացու քվե շատ կարևոր է ձեզ համար։ Դուք ընտրության ամբողջ ընթացքում դուք այդ հայտնի արտահայտությունը եւ ամեն ինչ կախված է մեկ մարդուց։ Բայց տեսեք ինչ տեղի ունեցավ, ես չեմ ասում ձեզ, ինչպես ընդդիմությունը այս ընթացքում ասել է, մանդատագողությամբ եք զբաղվել եւ դուք լեգիտիմության խնդիր ունեք եւ Ծառուկյանի ձայներն է գողացել։ Ես ընդհանրապես հարցնում եմ ձեզ, ինչ անեն 2600 քաղաքացի, որը քվեարկել են այն ընտրատեղամասերում, որոնց ձայները հիմա առ-ոչինչ է համարվել։ Այդ քաղաքացիները դուք մի երկրի ղեկավար եք, որի 2600 քաղաքացու ձայն առ-ոչինչ է համարել։ Դուք չեք մտահոգվում դրանից։ Այդ քաղաքացիները այդ տեղամասերում, որտեղ անվավեր է ճանաչվել, քաղաքացիական պայմանագիրը 1800 թե 1800 ձայն է ստացել։ 1800 ձայն է ստացել եւ քաղաքացիական պայմանագիրը ձևավորել է մեծամասնություն եւ ըստ էության այն պրոպորցիաներով են քվեարկել այդ տեղամասերում, ինչ մնացած բոլոր տեղամաս կամ ինչ ընդհանուր երկրի պատկերն է եւ քաղաքացիների ձայնը այդքանով արտահայտվել է։ Մնացածը ոչ ինձ, ոչ կենտրոնական ընտրական որևէ մեկին ընտրական օրենսգրքով հստակ բանաձև է դրված եւ այդ բանաձևը դրվել հաշվարկել է։ Հիմի ինչ են ասում, ինչ չեն ասում, վերև են թռնում, ներքև են իջնում, հստակ օրենքը բանաձևը դրած է, այդ բանաձևը ընդ որում, եթե չեմ սխալվում, շատ երկար կանեն, չի որ նոր է ստեղծվել։ Այսինքն շատ հստակ ձևակերպված է։ Ընդ որում այդ տեղամասերում, որտեղ անվավեր է ճանաչվել, առաջին հենց բրիֆինգի ժամանակ ընդդիմադիր լրատվամիջոցները տեղամասերի մասին էին հարցեր տալիս, ասում են, այդ տեղամասերում հիմա քաղաքացիական հասարակություններ պահանջվում, որ չեղարկվի, այսինքն օբյեկտիվ ինչ, բայց ո՞նց կարա բաց քվեարկություն ո՞նց կարա տեղի ունենա։ Այսինքն դուք առաջարկում եք, որ ընտրությունների բաց քվեարկություն տեղի ունենա։ Դրան Վենետիկի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հայտարարություն տարածել, դրան Վենետիկի հանձնաժողովն էլ անդրադարձել ժամանակին, մեր համանդրական դատարանն էլ անդրադարձել շատ վաղուց։ Այսինքն մաքուր իրավական լուծում է տրված հարցին եւ այդտեղ որևէ քաղաքական շարժման տեղ ընդհանրապես չկա։ Ինչ վերաբերվում է իմ գնալ գալ ԱԱԾ-ն կարա թողարկի, եթե օպերատիվ անհրաժեշտություն գտնի, այո, կարող է թողարկի։ Եթե գտնի օպերատիվ իմն է, ցանկացած մեկինն է։ Եթե գտնի օպերատիվ անհրաժեշտություն, այո, կարող է դա անել։ Ինչ վերաբերում այդ իմիջիալը շատ հետաքրքիր տակտիկա, հետաքրքիր բան է։ Քարոզարշավի ժամանակ է նայում եմ բան ընդդիմադիր լրատվամիջոցները գրում են Փաշինյանը բան արեց, կորցրեց ինքնատիրապետումը, վրդովված, ես կրկոտ հռետոր եմ, հարգելի գործընկերներ, ես հիմա էլ կարելի է ասել, հիմա եթե մի քիչ ինձ հուզող թեմայի մասին խոսամ,
էլի կրկոտ եւ երանդուն եմ խոսալու։ Ես ընդ որում հիմա ասում եք, այ ընտրություններից արդյունքներով այսպեսին հետ գնացեք մի տարի առաջ, ես այդպես էի խոսում, 2 տարի առաջ ես այդպես էի խոսում, 10 տարի առաջ ես այդպես էի խոսում, 15 տարի առաջ ես այդպես եմ խոսում։ Ես այդպես եմ խոսում, ես այդպես եմ հաղորդակցվում, որովհետեւ այդ թեմաները դրանք շատ կարևոր օրգանիկ թեմաներ են։ Ես այդ թեմաներով ապրում եմ։ Սա ինձ համար բան չի, քաղաքական ներկայացում չի, սա կյանք է, որով ես ապրում եմ։ Եվ հետեւաբար, այսինքն ինչ վերնագիր ուզում եք դնեք, դա ձեր իրավունքն է, ես այդպեսին եմ, ես այդպես եմ խոսում։ Հիմա եթե դուք ասում եք, այ ընտրությունն եմ կարող, մի բան ա եղել, որից վրդովվել եք։ Ես 15 տարի առաջ եմ տենց խոսել, 10 տարի առաջ էլ, 5 տարի առաջ էլ, 6 տարի առաջ էլ, 8 տարի առաջ էլ, միշտ։ Ես միշտ խոսում եմ այդպես։ Եվ ես միշտ խոսում եմ սուր։ Գնացեք նայեք այդ նույն մարդկանց մասին, որոնց անուն այսօր տալիս եք, ես օրինակ ազգային ժողովում ինչեր եմ ասել։ Ոնց եմ ասել, ընդդիմադիր պատգամավոր եմ եղել։ Տենց եմ խոսել ազգային ժողովում, թե տենց չեմ խոսել։ Իհարկե տենց եմ խոսել, ես խոսում եմ այդպես։ Հիմա դա լավ է, թե վատ է, ես դա չգիտեմ, բայց ես խոսում եմ այդպես։ Ես հաղորդակցվում եմ այդպես։ Շնորհակալություն, հաջորդ հարցը մեր։ Պարոն Փաշինյան, կառավարությունը արդեն մի քանի աջակցության ծրագիր է առաջարկել արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի ուղղությամբ։ Բայց այս արտահանման սահմանափակումների ֆոնին մենք ունենք ոչ պակաս կարևոր խնդիր։ Այսինքն կան ֆերմերներ, տնտեսվարողներ, որոնք այս պահին հայտնի պատճառներով ունենալով մեծ վարկային պարտավորություններ, այս պահին մոտակայում կարճաժամկետում միգուցե չեն կարողանա սպասարկել այդ վարկային պարտավորությունները։ Թերևս իրանք էլ կուզենային իմանալ, որ այս խնդրի հետ մենակ չեն մնացել եւ կա կառավարության աջակցություն այս հարցում։ Ինձ հետաքրքիր է, կառավարությունը արդեն նախատեսել է կամ նախատեսում է ինչ որ ծրագրեր աջակցության, միգուցե հենց վարկային արձակուրդների տեսքով։ Եթե կա, ապա ինչ ժամանակահատվածի համար է լինելու դա 6 ամիս, մի տարի, միգուցե ավելի շատ ժամանակահատվածի։ Մենք կառավարության այսօր նիստում արդեն այդպիսի որոշում ընդունեցինք։ Այսինքն վարկային պարտավորությունների մասով։ Այսինքն այդ փաթեթը ընդունեցինք, ես էլ կառավարության նիստում հայտարարեցի, ասացի, որ մենք հետազոտում ենք եւ վերլուծում ենք իրավիճակը, եւ եթե տեսնենք էլի ուրիշ տեղեր, որ նման որոշումները անհրաժեշտ է կայացնել օբյեկտիվորեն, կկայացնենք։ Այսօր հենց ձեր ասած որոշումներից է կայացվում։ 6 ամիս, 6 ամիս։ Այո։ Ես կարծում եմ, որ երկարացնելու անհրաժեշտություն չի լինելու, որովհետև 6 ամիս մենք ապահովում ենք եւ մարդկանց համար շուկաների տեղերը ցույց ենք տալիս եւ պայմաններն է ստեղծել ենք, որպեսզի գնան իրանց ասում եմ, կայացրել ենք որոշումը, առաջին փաթեթը կայացրել ենք, եթե այսօր կառավարության նիստում ժամուկես առաջ արդեն կաս Գևորգ Պապոյանն է զեկուցում էր հարց, զեկուցվող հարց էր դա։ Եվ եթե կարիք լինի, հետագայում էլ կանենք։ Եվ ես դրան անդրադարձա նաև կառավարության նիստում։ Շան։ Եվ վերջին հարցն է, պարոն Փաշինյան, այսպես ամփոփելով, եթե ամփոփելու լինենք նաև, առաջիկա ամիսներին որն եք համարում այն առանցքային խնդիրը, որի լուծումը կարող է ամենամեծ ազդեցությունը թողնել Հայաստանի վրա, եւ փամբակի ողբերգական դեպքին անդրադառնալով քույրերի, արդյոք Հայաստանի տարբեր հատվածներում գետերի, ջրատար խողովակների այդ վտանգավոր հատվածներում գույքագրում իրականացվել է նման ողբերգական դեպքերի կրկնությունը կանխելու համար։ Շնորհակալ։ Բայց ես ինչքան հասկանում եմ, անցումը, որտեղով անցել են երեխաները, այդ նախատեսված չի եղել անցման համար, այսինքն դա էլի ինքնաշխատ եղանակով մարդիկ ուղղակի օգտագործել են մեծ ողբերգություն է, այսինքն հիմա գիտեք ինչ, մենք ցավոք դեպք ենք ունեցել, երբ որ երեխան ափից է ընկել ջրի մեջ կամ տարբեր տեղերից, մենք պետք է նայենք ավելի մանրամասն տեղ բան կար, որ պետք էր անել եւ չի արվել։ Հա? Բայց այդ խողովակը ինչեր ծառայում, մենք տարբեր տեղեր ունենք, հիմա ասենք օրինակ նույն իրավիճակը չի, բայց նույն բանի Արգավանդ գյուղում, չէ, տեսնում եք այդ
բաները արգելա, այդ ցանկապատը որ դրած է, մարդիկ տեղ-տեղ կտրել են, այդտեղով քայլելով անցնում են։ Աստված չանի, հանկարծ ինչ որ մի հատ դեպք լինի եւ հարց հնչելու եւ լեգիտիմ հարց հնչելու, բա այդ ճանապարհով զբաղվողները ինչի՞ է ցանկապատը ժամանակին չէին վերականգնել, ճիշտ է։ Բայց վերականգնեն համոզված եմ էլ 2 օր հետո էլի նույն պատկերն առնելու։ Այսինքն այսպիսի բաներ կան, որ պետք է ավելի խորը վերլուծության արժանանա եւ հասկանանք ինչ պետք է անեինք, որ չենք արել։ Բայց էլի եմ ասում, որ եթե այս դեպքը չլներ, գնային այդ կտրելու, չէ, ժողովուրդը դիմադրելու էր, չէ, ասելու էր այդտեղով անցնում դառնում են։ Ինչի եք բան անում, ինչի եք մոնտաժում։ Եվ ցավոք հաճախ է պատահում, որ մի ողբերգությունը նման նոր հետ ենք նայում, ասում ենք, բա ինչի, այս կամ այն որոշումը չի կայացվել, ինչի տեղում այդ բանը տեն չի եղել։ Հա, որոշումների հետ կապված մեր նախընտրական ծրագիրը պետք է իրականացնենք եւ կառավարության ծրագիրը պետք է իրականացնենք։ Այդ ծրագրերի իրականացումը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Շնորհակալ եմ։